Էլեկտրոնային ստորագրությունների ձեռքբերման հետ կապված որոշակի խնդիրներ են առաջացել։ 2026 թվականի հունվարի 1-ից աշխատանքային պայմանագրերը պետք է կնքվեն բացառապես էլեկտրոնային տարբերակով։ Այդ նպատակով Հայաստանի քաղաքացիները պարտադիր պետք է ունենան նույնականացման քարտ եւ էլեկտրոնային ստորագրություն, այլապես չեն կարող աշխատել։ Որքան էլ փաստացի ժամանակ է տրվում քաղաքացիներին ID քարտ եւ էլեկտրոնային ստորագրություն ձեռք բերելու համար, այնուամենայնիվ նրանք դա թողնում են վերջին օրվան։ Արդյունքում հերթեր են առաջանում քարտեր ստանալու հետ կապված։ Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը դիմելու է ազգային ժողովին փոփոխություններ կատարելու համար։ Նախատեսվում է նաեւ ներդնել ID քարտերի նոր համակարգ, որպեսզի քաղաքացիները ստիպված չլինեն երկու անգամ ID քարտ ստանալ։ Քաղաքացիները մինչև տարվա վերջ կարող են օրինականացնել իրենց ինքնակամ շինությունները, եթե դրանք հաշվառվել են մինչև 2021 թվականը օդային լուսանկարահամամբ։ Քաղաքացին կարող է Google Earth եւ նմանատիպ ծրագրային փաթեթներով տեսնել, թե որ թվականին է կառուցված շինությունը, առկա է այդ շինությունը թե ոչ։ Շինության սեփականատերը պետք է համոզվի նաեւ օբյեկտը կառուցվել է մինչև այդ նկարահանման իրականացումը թե ոչ։ Կառուցած օբյեկտը հաշվառելուց հետո քաղաքացին կարող է սկսել ինքնակամ շինության օրինականացման գործընթացը, դիմելով համայնքին։ Շինության սեփականատերը պետք է վճարումներ կատարի եւ փաստաթղթերը ներկայացնի իրավունքի պետական գրանցման։ Ֆիլոքսերիա հիվանդությունը վերջին 20 տարում աննահանջ տարածվում է Տավուշում ու Արարատյան դաշտում։ Ըստ մասնագետների, այն Արարատյան դաշտում տարածվել է բերովի միջազգային սորտերից, որոնցով 2000-ականներին այգիներ են հիմնվել։ Հայաստանում վերլուծվել են ֆիլոքսերիայի հարուցիչի Phylloxera լվիճի գենետիկական ենթատեսակները, պարզելու դրա տարածման ուղիները։ Այս հարուցիչի հայտնաբերման ակտիվ աշխատանքներ են սկսել Վայոց ձորում։ Ըստ մասնագետների, ֆիլոքսերիայի արագ տարածման դեպքում պետք է փոխվեն այգիները պատրաստված տնկիներով։ Էկոնոմիկայի նախարարությունն առաջարկում է հիմնել մաքրասորտ տնկարաններ, որտեղից կօգտվեն մասնավոր այգիները։ Հայաստանում հանցավոր խումբ է բացահայտվել, որը սպանություններ է նախապատրաստել, կատարել ավազակային հարձակում եւ բնակարանային գողություններ։ Ներքին գործերի նախարարությունը տեղեկացնում է, որ հանցավոր խմբի անդամները միջամտելով տարբեր անձանց միջանձնային ու ֆինանսական խնդիրներին, դիմել են այսպես կոչված քրեական ենթամշակույթ կրողների, նաեւ մասնակցել են քրեական ենթամշակույթ կրող խմբավորման հավաքներին ու գործողություններին։ Հանցավոր խմբի 10 անդամները հայտնաբերվել եւ ձերբակալվել են։ Նրանց մեղադրանքներ են առաջադրվել սպանության նախապատրաստության, սպանության փորձի, քրեական ենթամշակույթ կրող խմբավորմանը մասնակցելու, ապօրինի զենք զինամթերք կրելու, խուլիգանության, ավազակության, գողության, նաև գույք ոչնչացնելու կամ վնասելու եւ թմրամիջոցներ իրացնելու հատկանիշներով։ Հայաստանում պայմանական վաղաժամկետ ազատ արձակվածների թիվն անցած տարվա համեմատ ավելացել է 33-ով։ Կառավարությունը վաղաժամկետ ազատ արձակելու հարցում դիտարկում է ոչ թե համաներումը, այլ կենտրոնանում անձանց անհատականացնող մեթոդների վրա։ Պատժից պայմանական վաղաժամկետ ազատելու ինստիտուտը ըստ Արդարադատության նախարարի այդ մեթոդներից մեկն է։ 2025 թվականին պատժից վաղաժամկետ ազատվել է 171 անձ, իսկ 2024-ի ընթացքում 138-ը։ Երևանի Զորավոր Սուրբ Աստվածածին եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Գրիգորն իր Facebook-յան էջում տեսանյութ է հրապարակել, հայտնելով, որ եկեղեցուց գողություն են կատարել։ Հոգևոր հովիվը խնդրել է քաղաքացուն ճանաչողներին կապ հաստատել իր հետ։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։